Բարև ձեզ, սիրելի աշակերտներ։ Նախորդ պարզ և բարդ նախադասություններ թեման այսօր կամրաբնդենք համապատասխան հարցաշարով և ամրապնդող վարժություններով։ Վերջում կկազմենք նախադասության գծապատկեր և կորոշենք զորադաս նախադասության բնույթը։ Եթե հաղորդակից եք եղել նախորդ դասին, պիտի որոշեցությամբ պատասխանեք հետևյալ հարցերին։ Որն է կոչվում նախադասություն։ Ըստ կազմության քանի տեսակ են լինում դրանք։ Սահմանել պարզ համարոտ և պարզ ընդարձակ նախադասությունները։ Սահմանել բարդ նախադասությունը։ Որոնք են բարդ նախադասության տեսակները։ Սահմանել բարդ համադասական նախադասությունը, նշել կապակցման միջոցները։ Սահմանել բարդ ստորադասական նախադասությունը, նշել կապակցման միջոցները։ Ինչ է նշանակում ստորադաս նախադասություն։ Ինչպես են տրվում բարդ ստորադասական նախադասության բաղադրիչները, եթե կապակցման բառային միջոցները զեղչված են։ Ահա այս հարցերին պատասխանելուց հետո անցնենք վարժությունների կատարմանը։ Կատարենք մի քանի վարժություններ շտեմարանից։ Առաջին, որ նախադասությունն է պարզ։ Տեսեք, փակագծում գրված են, որ նախադասությունները կետադրված չեն։ Դրա համար մենք ինքնուրույն նախադասությունները կկետադրեն և այդ ձևով կփորձենք որոշել նախադասությունների տեսակները։ Առաջին, երկար սպասված գարուն ու սիրտս արթնանում է ձմեռային նիրհից։ Այստեղ ունենք մենք բարդ նախադասություն, երկար սպասված գարուն, միակազմ նախադասություն է, որին հաջորդ անգամ մենք կանդրադառնանք, և հաջորդը սիրտս արթնանում է ձմեռային նիրհից։ Սա երկկազմ նախադասություն է, ունենք երկու նախադասություն ու շաղ կապով կապակցված, հետևաբար ունենք բարդ համադասական նախադասություն։ Չգիտեմ այս տխուր, հա, և չմոռանանք ասել, որ այստեղ ստորակետով տրոնում ենք, որովհետև ընդհանուր ենթակայով կապված չեն այս նախադասությունները։ Առաջինում ընդհանրապես չկա ենթակա, իսկ երկրորդում սիրտը սպառն է ենթակա։ Չգիտեմ այս տխուր աշխարհում որն է լավ, որը վատ, փորձենք կետադրել։ Մենք արդեն նախորդ դասից գիտենք այն դեպքում, երբ որ ստորադասական նախադասության, բարձ ստորադասական նախադասության բաղադրիչների կապակցման միջոցները զեղչված են, ինչպես ենք տրվում։ Չգիտեն, թե թեմ պիտի լիներ, չկա, հետևաբար մենք կտրոհենք բութով։ Այս տխուր աշխարհում որն է լավ, ահա, վերջացավ մեր նախադասությունը։ Չգիտեմ, այս տխուր աշխարհում որն է լավ, որը, այստեղ ունենք նաև ստորգյալի մասնակի զեղչում, այդ դեպքում նույնպես բութով տրոհում ենք, ունեցանք երեք բաղադրիչ, չգիտեմ, մեկ, այս տխուր աշխարհում որն է լավ, երկու, որը վատ, այսինքն որն է վատ, այդպես պիտի լիներ լիարժեք նախադասությունը, ունենք զեղչում, հետևաբար այս դեպքում նույնպես տրոհում ենք բութով։ Ունենք երեք բաղադրիչ ունեցող բարդ ստորադասական նախադասություն։ Հաջորդը, ինչպես է կողոպտված այս գյուղում փրկվել այս երինջը, այս է մեր պարզ նախադասությունը, նշեցինք, նշումը արեցինք, բայց բոլոր դեպքերում նման վարժությունները կատարելիս խորհուրդ եմ տալիս ստուգել բոլոր 4 տարբերակները։ Խնդրում էր իր ընկերոջ մասին ոչ մի աննպաստ կարծիք չհայտնեմ։ Խնդրում էր, տեսեք, այստեղ պիտի լիներ որ կապակցման միջոցը, որը զեղչված է, հետևաբար
Մենք տրոհեցինք, բութով խնդրում էր մեկ նախադասություն, իր ընկերոջ մասին ոչ մի աննպաստ կարծիք չհայտնեն, սարվ ստորադաս նախադասությունն է, հետևաբար ունենք բարդ նախադասություն։ Անցնենք հաջորդին։ Որ նախադասությունն է բարդ։ Նախադասությունները նույնպես այս դեպքում կետադրված չեն։ Երկչուհին ուր որ է կհայտնվեր բեմում։ Այստեղ մենք չունենք բարդ նախադասություն և ընդհանրապես ունենք մեկ դիմավոր պայս, ստորոգյալ, հետևաբար ունենք պարզ նախադասություն, երկչուհին, ուր որ է կհայտնվեր բեմում, մեկ միտք է։ Բացվում է հեքիաթային մի աշխարհ անկրկնելի գեղեցկություններով, վեհատեսիլ արագածով, փրփրաբաշ ջրերով և վիթխարի ժայռերով։ Այստեղ նույնպես ունենք պարզ նախադասություն, բացվում է հեքիաթային մի աշխարհ, այստեղ մենք կտրոհենք, ինչու մենք տրոհման պատճառները հետագայում ավելի մանրամասն կուսումնասիրենք, ուղղակի ասեմ, որ ունենք հետադաս ծավալում որոշիչներ մի աշխարհ, ինչպիսի աշխարհ, անկրկնելի գեղեցկություններով, վեհատեսիլ արագածով, էլ ինչպիսի, փրփրաբաշ ջրերով ու վիթխարի ժայռերով։ Ուրեմն, երկրորդ բաղադրիչ նախադասությունը չունենք, սա պարզ ընդարձակ նախադասություն է։ Ես ձեզ ասում եմ, կգա ոգուսով, փորձենք կետադրել, ես ձեզ ասում եմ, որ շաղկապը սեղջված է, հետևաբար մենք կտրոհենք և կհասկանանք, որ այստեղ բարդ ստորադասական նախադասություն ունենք, հետևաբար մենք ունենք մեր փնտրած բարդ նախադասությունը հենց այստեղ է։ Նշումը կանենք այստեղ, բայց կստուգենք նաև հաջորդ նախադասությունը։ Ժամանակն ու տարիները թվում է ավելի արագ են անցնում։ Այստեղ թվում է բարը, կարող է շփոթություն առաջացնել, բայց հաճախ սրանք նախադասության մեջ միջանկյալ բարի դեր են կատարում և երկու կողմից դրովում են ստորակետով։ Այս դեպքում թվում է արտահայտությունը, մենք կարող ենք փոխարինել կարծես, ասես բարերով և կտեսնենք, որ նախադասության կառուցվածքի վրա դրանք չեն ազդում, ժամանակն ու տարիները կարծես ավելի արագ են անցնում։ Ուրեմն այստեղ ունենք պարզ նախադասություն։ Հաջորդը, որ նախադասությունն է բարդ, կրկին նույն պահանջն է, կրկին նույն ձևով առաջ են գնում, ավտոմեքենաների բեռնված շարասյունը ձգվում էր լեռնի վեր, դեպի մանթաշիծորն իջնում խճուղին։ Փորձենք կետադրել մեր գիտելիքների սահմանում, իհարկե հետագայում այս բնագավառում մենք կխորացնենք այն։ Ավտոմեքենաների բեռնված շարասյունը ձգվում էր լեռնի վեր, կոնկրետ ուր, ունենք այստեղ բարագայական բացահայտիչ, ուղղակի բութով տրողում ենք որպես բացահայտիչ և անցնում առաջ, կոնկրետ դեպի ուր, դեպի մանթաշիծոր նիջնող խճուղին։ Հաջորդը, մարդիկ հափշտակված նայում էին, կարծես առաջին անգամ ամբռնելով Շեքսպիրի ողբերգության ողջ խորությունը։ Այստեղ նույնպես ունենք պարզ նախադասություն, ունենք դերբայական դարձվածով պարզ նախադասություն, մարդիկ հափշտակված նայում էին, վերջադաս դերբայական դարձված ունենք, դրողում ենք և հափշտակված նայում էին, կարծես առաջին անգամ ամբռնելով Շեքսպիրի ողբերգության ողջ խորությունը։ Հաջորդը, ասում են ուրին աղջիկեր ինձպես, ասում են թե ուրին, թե ստորադասական շաղկապը չկա, հետևաբար մենք տրողում ենք զեղջման դեպքում բութով և հասկանում ենք, որ սա արդեն բարձ ստորադասական նախադասություն է, տնում ենք մեր նշումը, մեր փնտրած նախադասությունը սա էր և մի թագավոր սովորություն ուներ ժողովրդի մեր ծպտված շրջելու, իմանալու համար,
ժողովրդի իր մասին ունեցած կարծիքը։ Ուրեմն, մի թագավոր սովորություն ուներ, ինչի սովորություն ուներ, ժողովրդի մեջ ծպտված շրջելու, ինչ նպատակով, իմանալու համար, այստեղ կարող ենք մենք չտրոհել, որովհետև նպատակի պարագան արտահայտված է կապի միջոցով, իմանալու համար ժողովրդի իր մասին ունեցած կարծիքը։ Ժողովրդի բարի վրա բութով, բարը բութով տրոհելու կարիք նույնպես չկա, որովհետև մտքի շփոթ չի առաջանում, մտքի շփոթ տրոհվող հատկացուցիչների դեպքում առաջանում է միայն այն ժամանակ, երբ հատկացուցչին հաջորդում է որևէ գոյական։ Այստեղ դերանուն է հաջորդում, մտքի շփոթ չկա, հետևաբար մենք բութից կարող ենք խուսափել։ Ունենք պարզ նախադասություն, մի թագավոր սովորություն ուներ ժողովրդի մեջ ծտված շրջելու, ինչ նպատակով, իմանալու համար ժողովրդի իր մասին ունեցած կարծիքը։ Պարզ ընդարձակ նախադասություն է։ Անցնենք առաջ, որ նախադասությունն է բարդ համադասական, արդեն մենք ոչ թե բարդ նախադասությունը պիտի ընտրենք, այլ հենց բարդ համադասականը, հիշենք բարդ համադասականը, ինչպես էին իրար հետ կապակցվում, ինչ բարային միջոցներով և ինչպես էին կապակցվում առանց բարային միջոցների։ Հինգ զենքերի, տեգերի, աղերների և զրահների տեղ զինապահեստերում շողշողում էին ծիրանը, դեղցը, նուրը և խաղողը։ Այստեղ մենք ընդհանրապես բարդ նախադասություն չունենք և ունենք պարզ, այսինքն մեկ մտքից բաղկացած նախադասություն։ Հինգ զենքերի, այստեղ թվարկված են, թե որոնք են այդ զենքերը, ունենք բազմակի բացահայտիչներ, զինապահեսներում շողշողում էին ինչերը և ունենք բազմակի ենթականեր, ծիրանը, դեղցը, նուրը և խաղողը։ Ուրեմն, այստեղ բարդ նախադասություն ընդհանրապես չկա։ Դաշտում տակավին 100 տարի սրանից առաջ ոչ մի տուն չկար, կային միայն ուրենու ճյուղերից շինված խուղերը։ Հիշենք, բարդ համադասական նախադասության բաղադրիչները կարող էին շահկապի կամ բարային միջոցի բացակայության դեպքում միմյանցից դրովել միջակետով։ Այստեղ ունենք երկու բաղադրիչ, միմյանցից միջակետով դրովված, հետևաբար ունենք մեր փնտրած համադասական, բարդ համադասական նախադասությունը։ Բայց շարունակ ենք ուսումնասիրել, ժամանակի ընթացքում ռազմական նպատակների համար կառուցված ամրոցը, որի պատերի մի մասը ավերվել էր, տեսեք, արդեն ունենք մենք հարաբերական դերանուն կապակցման միջոց, որը կարող է գործածվել միայն բարձ ստորադասական նախադասությունների մեջ, հետևաբար արդեն ունենք բարձ ստորադասական և մեր փնտրած բարդ համադասական նախադասությունը այստեղ չկա։ Հին գետի ափերով հարավի արիկակի շողով ու բույրով գալիս էին ուղտերի քարավանները, բերելով հարավի քաղցրությունն ու գույնը։ Այստեղ նույնպես մենք բարդ նախադասություն չունենք, ունենք վերջատաս դերբայական դարձվածով պարզ ընդարձակ նախադասություն։ Հետևաբար մեր նշումը լիարժեք է, մեր նշումը ճիշտ է։ Հաջորդը, որ նախադասությունն է բարդ ստորադասական։ Հիշենք, ինչ է նշանակում ստորադաս նախադասություն, ստորադաս նախադասությունը գլխավոր նախադասության մեկ անդամն է պարզապես արտահայտված նախադասության միջոցով և ոչ թե մեկ բառի։ Ծաղիկը ծառը թե չլինեն, մարդ կխելագարբի։ Այսինքն, այստեղ թեն, եթե շահկապի դերն է կատարում, այսինքն ծաղիկը ծառը եթե չլինեն, մարդը կխելագարվի, տեսեք, մարդը կխելագարվի, գերադաս նախադասությունն է և իսկ առաջին նախադասությունը պատասխանում է սրա առաջադրած հարցին, մարդը որ դեպքում կխելագարվի, ինչ պայմանով, եթե ծաղիկն ու ծառը չլինեն, այդ մեր փնտրած բարձ ստորադասական նախադասությունը հենց սա էր, որի կապակցման միջոցը
Այստեղ թե շահկապն է, որ դունի, եթե շահկապի իմաստը։ Մյուսները ուսումնասիրենք ավելի համոզվելու համար մեր ճշմարտացի լինելու մեջ։ Այդ ձին շատ քուրակներ էր ունեցել, բայց այս քուրակը այս կանաչ հովտի ամենագեղեցիկ արարածն էր։ Այստեղ ունենք երկու բաղադրիչ, իրար հետ կապակցված բայց համադասական շահկապով, հետևաբար ունենք բարդ համադասական նախադասություն։ Շները կորցրին գայլին, ապա կորցրին նաև նրա հետքը։ Հելի ունենք բարդ համադասական նախադասություն, իրար համազոր, մեկը մյուսին չի լրացնում և կապակցված են ապա համադասական շահկապով։ Տեր հարությունը լուր ու խորհրդավոր ասեղնագործում էր տարերը, օրը մեկ տար, երբեմն նաև պատմություններ էր անում Սուրբ Մաշտոցի մասին։ Այստեղ նույնպես մենք ունենք բարդ համադասական նախադասություն ստորակետով տրված, այսինքն առանց բառային միջոցի շարահարությամբ տրված։ Ուրեմն մեր նշումը ճիշտ էր և անցնում ենք առաջ։ Որը բարձ տուրադասական նախադասություն չէ։ Դեղ արդեն մի քիչ դժվարացրած է մեր խնդիրը, նախադասությունները կետադրված չեն, որը մենք ինքնուրույն կկատարենք, կկետադրենք և կորոշենք նախադասության տեսակը։ Պատահում էր, օրերով չէր երևում։ Ինչ ունենք այստեղ։ Այո, ունենք շահկապի կապակցման միջոցի սեղջում, հետևաբար ունենք բութով տրողում և ունենք բարձ ստորադասական նախադասություն, այսինքն ասում է, որը բարձ ստորադասական նախադասություն չէ, այսինքն սա բարձ ստորադասական է, հետևաբար փնտրում ենք այն նախադասությունը, որը ստորադասական չէ։ Կաքավաբերդի գլխից ամպը հսկա խխունջի պես սողաց դեպի վրաները, խոնավություն կաթեց քարերի վրա։ Ահա, ունենք երկու բաղադրիչ, այս երկու բաղադրիչներն են իրար նկատմամբ համազոր են, առանց բառային միջոցի են իրար հետ կապված, ավելի նպատակահարմար է դրոհել միջակետով և ունենք բարդ համադասական նախադասություն։ Երևի մեր փնտրածը հենց սա էր։ Նշում ենք, բայց անցնում ենք առաջ։ Ինչ որ ես չեմ ասել, նա կասի վաղը։ Նա կասի վաղը։ Ինչ, ինչ որ ես չեմ ասել։ Այս ինչը որ հիշենք, ինչ և ինչ հարաբերական դրանում ես ստորադասական շահկապ, տարբերությունները մենք արդեն գիտենք, կա բոլոր դեպքերում ստորադաս նախադասության կապակցման միջոց է, հետևաբար ունենք բարդ ստորադասական նախադասություն։ Մենք էլ նստում էինք այնքան, մինչև քունը հաղթեր, գլուխներս հենեին քուրսու թախտին։ Մենք էլ նստում էինք այնքան, ինչքան, չափի պարագան են մեր, կապակցված են մինչև շաղկապով, մինչև քունը հաղթեր և այստեղ ունենք համազորություն, գլուխներս դնեինք, հենեինք քուրսու թախտին։ Ունենք բարձ ստորադասական նախադասությունն է, դեպաբար մեր նշումը, այո, ճիշտ է։ Անցնենք առաջ, որ բարձ նախադասության մեջ ստորադաս բաղադրիչ չկա, այսինքն, սա ինչ է նշանակում, սա նշանակում է, որը բարձ ստորադասական նախադասություն չէ։ Այն, ինչ ամեն օր կար, այդ առավոտ չկար, իսկ այն, ինչ չպետք է լիներ, կար, հետաքրքիր նախադասություն է։ Այն, ինչ ամեն օր կար, տեսեք, այնով ընդհատվում է մեր նախադասությունը և շարունակում է հետևյալ կերպ, այն, այդ առավոտ չկար, ինչը չկար, ինչ ամեն օր կար, այս է երկրորդական ստորադաս նախադասությունը, որը գլխավորի հետ կապակցվել է ինչ հարաբերական դերանունով։ Ինչու է հարաբերական, որովհետև կարող ենք ապելացնել ըհոդը, ինչը ամեն օր կար։ Ունենք ստորադասական նախադասություն, հետևաբար ստորադաս բաղադրիչ այստեղ։
Հաջորդը. Պահակը պատմում էր այդ տարիների մասին և դա թվում էր մի պարզ պատմություն։ Պարզ երևում է, որ այստեղ ունենք երկու բաղադրիչ, պահակը պատմում էր այդ տարիների մասին, մյուսն էլ դա թվում էր մի պարզ պատմություն, իրար հետ կապակցվել են և շաղկապով, ստորակետը դրվել է, որովհետև ունենք տարբեր ենթականներ, այստեղ պահակը, այստեղ դա դերանունով արտահայտված։ Հետևաբար մենք ունենք այստեղ բարդ համադասական նախադասություն, հետևաբար չունենք ինչ ստորադաս բաղադրիչ, ճիշտ է, մեր նշումը անենք, բայց շարունակենք առաջ։ Իսկ ինձ թվում էր, գնում եմ շատ հեռու մի երկիր, տեսեք, բութը մեզ հուշում է, որ ունենք այստեղ շաղկապի կապակցման միջոցի զեղչում, հետևաբար ունենք բարձ ստորադասական նախադասություն, իսկ ինձ թվում էր, թե շաղկապի փոխարեն բութ է դրվել և երկրորդ նախադասությունը ստորադաս նախադասություն է, գլխավորի ենթական է, ինձ ինչն էր թվում այս երկրորդական նախադասությունը ինձ թվում էր։ Հաջորդը, գյուղում մի օր էր լուր տարածվեց, թե ազատություն է ընկել, զորքը տուն է գալու, թագավոր չկա, կռիվ չկա։ Տեսեք, այստեղ մի քանի նախադասություններ իրար համազոր են, ազատություն է ընկել, զորքը տուն է գալու, թագավոր չկա, կռիվ չկա, չորս նախադասություն իրար համազոր են։ Բայց ինչու այս ամբողջ նախադասությունը չենք կարող համադասական համարել, որովհետև ունենք թեկուս մեկ ստորադաս նախադասություն, որն է դա, գյուղում մի օր էլ լուր տարածվեց, ինչպիսի լուր տարածվեց, թե ազատություն է ընկել, այս նախադասությունը պատասխանեց գլխավորի հարցին և դարձավ լուր բարի որոշիչը, ինչպիսի լուր տարածվեց, թե ազատություն է ընկել։ Անցանք առաջ։ Որ ստորադաս նախադասությունն է շաղկապով կապակցվել գերադասին։ Շաղկապով հիշենք, որ ստորադաս նախադասությունները գերադասին կարող են կապակցվել ստորադասական շաղկապներով, հարաբերական դերանուններով և շարահարությամբ, այսինքն կապակցման միջոցի զեղչման դեպքում հնչերանգով, որը գրավոր խոսքում արտահայտվում է բութով։ Տեսնենք, միջնադարյան գրիչները գրքի մասին մտածել ու գրել են այնպես, ինչպես կգրեին մարդու մասին։ Որն է այս նախադասությունների մեջ, նախ առաջինն ու երկրորդը իրար համազոր են, նաև միջնադարյան գրիչները գրքի մասին մտածել, այս մեկ, ու գրել են այնպես, սա էլ երկու, ուղիով շաղկապվել են իրար համազոր են։ Ու գրել են, հարցը արդեն տալիս ենք, գրել են ինչպես կգրեին մարդու մասին։ Այս երկրորդ նախադասության ձևի պարագան է մեր ստորադաս նախադասությունը, որովհետև պատասխանեց ինչպես հարցին, ցույց տվեց գրելու ձևը։ Իսկ ինչպեսը մենք գիտենք, որ հարաբերական դերանուն է, այսինքն մեր քնտրած նախադասությունը սա չէր։ Ես պատմում եմ այն, ինչ տեսել ու զգացել եմ սեփական փորձով։ Ձեր կարծիքով որն է կապակցման միջոցը այս նախադասության մեջ, իհարկե ինչ, փորձենք որոշել ինչը հարաբերական դերանուն է, թե ստորադասական շաղկապ, փորձելու ձևը որն է, հոդ ավելացնելը իհարկե, ես պատմում եմ այն, ինչը տեսել ու զգացել եմ։ Կարող է ստորադասական շաղկապը հոդը ստանալ, իհարկե ոչ։ Ուրեմն հետևաբար այստեղ նույնպես ունենք հարաբերական դերանվամբ կապակցություն։ Անցանք հաջորդին։ Արամին եթե բան պատահած չլիներ, արդեն եկած կլիներ։ Այստեղ արդեն մենք ունենք ինչպիսի կապակցություն, իհարկե եթեն մեր ինչն է, ստորադասական շաղկապն է, որը կարող է դրվել նաև նախադասության սկզբում, եթե արամին բան պատահած չլիներ, այս դեպքում դրվել է նախադասության անդամների միջև, միևնույն է, ինքը մնում է կապակցման միջոց
և մաքուր շաղկա։ Այնտեղ, ուր օծն էր սիրուն պարկելու տականար, ցածրիկ թփերում աղավնին բույն էր հյուսում։ Փորձենք որոշել երկու բաղադրիչները մեր նախադասության։ Այնտեղ, այստեղ նախադասությունը թատվել է, շարունակությունը, այնտեղ ցածրիկ թփերում աղավնին բույն էր հյուսում։ Իսկ հարցը ուղղում ենք ստորադասին, այնտեղ, որտեղ, կոնկրետ որտեղ, ուր օծն էր սիրում պարկել ու տականալ, այնտեղ ունենք տեղի պարագա երկրորդական նախադասություն, իսկ ուրն էլ հարաբերական դերանուն է։ Հետևաբար մեր ճիշտ պատասխանը երրորդն էր, երրորդի նշումը կատարում ենք։ Անցանք առաջ։ Ընդգծվածներից որն է գերադաս նախադասություն։ Իսկ ինչ է նշանակում գերադաս նախադասություն։ Գերադաս է այն նախադասությունը, որը ունի ստորադաս նախադասություն։ Ցոլակը տնքում էր, ոչ նուրջկեն խփում այս ու այն կողմ, գավակն աջուձախ դարձնում, բայց ոչինչ չէր օգնում։ Ձեր կարծիքով այստեղ կա որևէ գերադաս կամ առավել ևս ստորադաս նախադասություն։ Իհարկե ոչ։ Մեր չորս բաղադրիչներն էլ իրար համազոր նախադասություններ են։ Ցոլակը տնքում էր, ոչ նուրջկեն խփում այս ու այն կողմ, գավակն աջուձախ դարձնում, բայց ոչինչ չէր օգնում։ Մեկից երեք նախադասությունները կապակցվել են շարահարությամբ առանց բառային միջոցի, իսկ երրորդ և չորրորդ նախադասությունները, բայց համադասական շահկապով։ Այստեղ գերադաս, ստորադաս նախադասություն լինել չի կարող։ Անցանք առաջ։ Վազեցինք և փոսի մեջ տեսանք ծեր աղվեսին, որ կծկվել, կուչեր եկել ու դունչը մոտեցրել էր բերքին։ Ահա, ընդգծված է այ հետևյալ նախադասությունը, փոսի մեջ տեսանք ծեր աղվեսին։ Վազեցինք մեկ նախադասություն, և փոսի մեջ տեսանք ծեր աղվեսին երկրորդ նախադասություն, իրար նկատմամբ համազոր են և ով են շահ կապվել, բայց հաջորդում են արդեն հարց են կողում։ Որ աղվեսին, որ կծկվել, կուչեր եկել ու դունչը մոտեցրել վերքին, հաջորդ այս երեք նախադասությունները իրար նկատմամբ համազոր են, բայց բոլորով ստորադաս են երկրորդ նախադասությանը, այսինքն այս ընդգծված երկրորդ նախադասությունը դրանց բոլորի համար գերադաս նախադասություն է։ Մեր փնտրած նախադասությունը սա էր, բայց մենք կշարունակենք մեր ուսումնասիրությունը։ Նավորդուն մատնացույց հայտերց հետ նա դուրը, որ խանութից տուն էր տանում, և որդին հնազան շատ մռայլ տեսքով դուրս գալով խանութից տուն մտավ։ Ինչպիսի նախադասություն ունենք։ Էլի ունենք բարձ ստորադասական նախադասություն։ Բաղադրիչներն են, որոնք առաջին նա որդուն մատնացույց արեց հետ նա դուրը, որ հետ նա դուրը, որ խանութից տուն էր տանում, այսինքն այս նախադասությունը երկրորդը ստորադաս է առաջինին, այսինքն եթե առաջինը ընդգծված լիներ, այո, առաջին նախադասությունը գերադաս նախադասություն է, իսկ մեր ընդգծված նախադասությունը գերադաս նախադասություն չէ, որովհետև ինքը չունի իր համար ստորադաս։ Տեսեք, որդին հնազան շատ մռայլ տեսքով դուրս գալով խանութից տուն մտավ, այս նախադասությունը ճիշտ է, առաջինին համազոր է, գերադասին համազոր է, բայց ինքը, որովհետև չունի իր ստորադասը, հետևաբար ինքը գերադաս համարվել չի կարող։ Անցանք հաջորդին։ 70 տարեկանի մոտ մարդ է նա, հնարել է տարբեր գործիքներ, որոնք բոլորն էլ օգտակար են։ 70 տարեկանի մոտ մարդ է նա, հնարել է տարբեր գործիքներ, իրար համազոր են, ինչպիսի գործիքներ, որոնք բոլորն էլ օգտակար են։ Այս նախադասության գերադասը երկրորդն է, տևաբար առաջին նախադասությունը գերադաս լինել չի կարող։
Մեր նշումը ճիշտ էր, անցանք առաջ։ Նախադասություններից քանիսն են համարոտ։ Հիշենք, որոնք են համարոտ նախադասությունները։ Արդյոք համարոտ նախադասության կազմում կարող են լինել այլ բառեր, թե ոչ։ Եվ հիմա մենք կորոշենք, որոնք են համարոտ։ Վահրամներ միայն գնում գալիս։ Հիշենք, որ համարոտ են միայն գլխավոր անդամներից բաղկացած նախադասությունները, չնայած նրանց կազմում կարող են լինել նաև այլ բառեր, որոնք նախադասության անդամ չեն լինում։ Վահրամը ենթակա, գնում գալիս էր զուգադիր բայով արտահայտված ստորոգյար, գնում գալիս էր, իսկ միայնը վերաբերական է, նախադասության անդամ չէ, սահմանափակման վերաբերական է։ Հետևաբար ունենք համարոտ նախադասություն, նշում ենք անում։ Իսկ ժողովուրդը տեղից տեղ է թափառում։ Ժողովուրդը ենթակա, թափառում է ստորոգյար, իսկ շաղկապ է, հետևաբար նախադասության կառուցվածքի վրա չի ազդում, իսկ արդեն տեղից տեղը, տեղի մակվա է, հետևաբար տեղի պարակա է, այսինքն լրացում է, հետևաբար այստեղ ունենք ընդարձակ նախադասություն, սա մեզ հետաքրքիր չէ։ Չէ, հայր սուրբ, ամբոխը չի հանգստանա։ Սեք ինչ ունենք, ենթակա, ամբոխը չի հանգստանա, ստորոգյար։ Չէ, պատասխանական բառ է, վերաբերական է, շղթական վերաբերական է, նախադասության անդամ չէ, հետևաբար նախադասության կառուցվածքի վրա չի ազդում, հայր սուրբը կոչական է, նախադասության կառուցվածքի վրա չի ազդում, հետևաբար կրկին ունենք պարզ համարոտ նախադասություն։ Ճարտարապետին կանչեմ, հայրիկ, մեր ենթական եսն է, ճիշտ է, ով ես կանչեմ ստորոգյալ, հայրիկը կոչական է, մեզ չի խանգարում, որպեսի նախադասությունը կոչվի համարոտ, բայց ահա ճարտարապետին մեր լրացումն է բայական անդամի, հետևաբար մենք սա համարում ենք ընդարձակ նախադասություն և նշումը համապատասխան կերպ ենք կատարում։ Էյ, այ որդի, դու թագավոր էլ կդառնաս։ Էն, այ որդին, մենք չենք նայում, արդեն գիտենք ինչի համար, էն ձայնարկություն է նախադասության անդամ չէ, այ որդին կոչական է նախադասության անդամ չէ, հիմա տեսնենք ինչ անդամներ կան։ Դու ենթակա, թագավոր էլ կդառնաս, բաղադրիաստորոգյալ է, ես ասեմ, որ բաղադրիաստորոգյալի մասին հատուկ դասընթաց կլինի անպայման, այստեղ ունենք պարզ համարոտ նախադասություն։ Հաջորդը. Խորենացու ասույթն է, քաջերի սահմանը իրենց զենքն է։ Այստեղ երևում է, որ քաջերի և իրենց բառերը լրացումներ են, հետևաբար ունենք պարզ ընդարձակ նախադասություն։ Ուրեմն, նախադասություններից քանիսն են համարոտ հարցին, մենք պատասխանում ենք 1, 2, 3, 3-ը պատասխան, 3-ը։ Հաջորդը։ Դրված հատվածում քանի համարոտ նախադասություն կա։ Քիչ արդեն բարդացավ, ճիշտն ասած, վարժության պահանջը մի քիչ ճիշտ չի ձևակերպված, որովհետև պետք է լինի բաղադրիչ նախադասություն, որովհետև այստեղ կան բարդ նախադասություններ, որոնց մեջ մենք պիտի փնտրենք բաղադրիչ համարոտ նախադասություն։ Ամեն դեպքում կարևորը հասկանանք, թե ինչ է պահանջում մեզնից։ Մտա խանութ, ով մտավ, ես ենթակա, մտա ստորոգյալ, խանութ արդեն տեղի պարագա է, մեզ հետաքրքիր չէ, համարոտ նախադասություն չէ։ Մենք չենք նայում քանի բառ է,
երբեմն աշակերտները շփոթում են երկու բառը, հետևաբար համառոտ է։ Ոչ, այստեղ մենք ունենք լրացում, հետևաբար ընդարձակ նախադասություն է անցանք առաջ։ Որքան դաժան երևացին ինձ այդ մարդիկ, որոնք իրոք դաժան էին։ Բարդ նախադասություն ունենք, հետևաբար բաժանում ենք բաղադրիչների, պարզ նախադասությունների և այդպես որոշում այդ պարզ նախադասությունների տեսակները։ Որքան դաժան երևացին ինձ այդ մարդիկ, մարդիկ ենթակա, դաժան երևացին ստորոգյալ բաղադրյալ, իսկ որքանը ինձ այդը, դրանք լրացումներ են, հետևաբար այստեղ ունենք ընդարձակ նախադասություն։ Որոնք իրոք դաժան էին, որոնքը ենթակա, դաժան էին ստորոգյալ, իրոքը վերաբերական է, հաստատական վերաբերական, նախադասության անդամ չէ, հետևաբար այստեղ ունենք ուրեմն համառոտ նախադասություն, նշումը անենք, որ վերջում հաշվենք։ Մի պահ կամեցա դուրս գալ, բայց արդեն ուշ էր, առջևս մալականի սպառնալի կերպարանքներ։ Մի պահ կամեցա դուրս գալ, ես ենթակա զեղչված, կամեցա ստորոգյալ, իսկ մի պահ դուրս գալը արդեն բայական անդամի լրացումներ են, հետևաբար ունենք ընդարձակ նախադասություն։ Բայց արդեն ուշ էր, արդեն ժամանակի պարագա է, հետևաբար ընդարձակ է նախադասությունը, առջևս մալականի սպառնալի կերպարանքներ, մալականի հատկացուցիչ սպառնալի որոշիչ, արդեն դրանք լրացումներ են, հետևաբար այստեղ չունենք որևէ համառոտ նախադասություն։ Նա փակում էր փախուստի ճանապարհը, նա ենթակա, փակում էր ստորոգյալ, մնացածը լրացումներ են։ Ինչն էր փակում, ինչի ճանապարհն էր փակում, հետևաբար էլի ընդարձակ նախադասություն։ Ով չի կրել այդ վարկյանները, չի կարող երևակայել նրանց դառնությունները։ Տեսեք, երկու բաղադրիչ է, երկուսն էլ պիտի առանձին քննարկենք։ Ով չի կրել այդ վարկյանները, ովը ենթակա, չի կրել ստորոգյալ, այդ վարկյանները լրացումներ են, չունենք համառոտ։ Չի կարող երևակայել նրանց դառնությունները, ով նա, չի կարող ստորոգյալ, երևակայել նրանց դառնությունները, լրացումներ են, չունենք համառոտ նախադասություն։ Անցանք, սիրտս բաբախում էր, կարծես մտել էի հիվանդանոց։ Սիրտս բաբախում էր, ինչը սիրտս ենթակա բաբախում էր ստորոգյալ, այստեղ ունենք արդեն համառոտ նախադասություն, նշումը անենք ու անցնենք առաջ։ Կարծես մտել էի հիվանդանոց, ով ես, մտել էի ստորոգյալ, հիվանդանոցը մեր տեղի պարագան է, հետևաբար հենց ինքն էլ խանգարում է, որ մեր նախադասությունը կոչվի համառոտ։ Կարծեսի դեպքում մենք որևէ մտահոգություն չունենք, կարծեսը վերաբերական է, երկբայական և նախադասության անդամ չէ։ Երբ բերանս բաց արի, ձայնս տողած և նրա հնչյունն ինձ օտարոտի թված։ Երբ բերանս բաց արի, ես, չէ, բաց արի ստորոգյալ, արդեն երբ բերանս բայական անդամի լրացումներ են, ընդարձակ նախադասություն։ Ձայնս տողած, ձայնս ենթակա տողած ստորոգյալ, ահա, գտանք ունենք համառոտ նախադասություն, և նրա հնչյունը ինձ օտարոտի թված, ինձ օտարոտի թված, հնչյունը ենթակա, օտարոտի թված ստորոգյալ բաղադրյալ, ինձ և նրա բարերը լրացումներ են, հետևաբար այստեղ չունենք։ Եվ մեր պահանջը, ինչ է ասում, տրված հատվածում քանի համառոտ նախադասություն կա, 1, հաշվենք պլյուսները, 2, 3, ունենք 3 համառոտ նախադասություն, հետևաբար մեր պատասխանը 3-ն է։ Այսպես մանրամասն քննելով կատարում ենք վարժությունները, որ որևէ բաց թողում և սխալ չունենանք։ Այժմ անդրադառնանք բնդումների հնջին։ Նախադասությունը կարող է կազմված լինել ինչպես բարերի կապակցությունից, այնպես էլ մենք բարից։
Եթե դուք հիշեք նախադասության սահմանումը, տեսնեք, որ այս պնդումը իհարկե ճիշտ պնդում է. Բարդ նախադասությունների բաղադրիչ նախադասությունները կարող են կապակցվել շահ կապներով, հարաբերական դերանուններով կամ շարահարությամբ։ Այո, իհարկե ճիշտ պնդում է։ Դուք դրանում կհամոզվեք, եթե կրկնեք նախորդ տեսանյութը։ Հիշեցոր խոսքը, երբեք մի թերագնահատիր ուրիշին, այս նախադասությունը բարդ է։ Իհարկե, ունենք այստեղ ուրիշի խոսք, մեջբերված խոսք, որտեղ հեղինակի խոսքը առանձին նախադասություն է, մեջբերված խոսքը առանձին նախադասություն է, հետևաբար ունենք բարդ նախադասություն, սա նույնպես ճիշտ պնդում է։ Նա, ինչպես երևում էր, ժամանակին չափից ավելի էր կարևոր էր իր դերը թատրոնի կայացման գործում, այս նախադասությունը պարզ է։ Այստեղ ձեզ կարող է շփոթության մեջ դնել, ինչպես երևում է արտահայտությունը, որը միջանկյալ արտահայտություն է, և նախադասության կառուցվածքի վրա բոլորովին չի ազդում, հետևաբար ունենք այստեղ պարզ նախադասություն, այսինքն նա ժամանակին չափից ավելի էր կարևոր էր իր դերը թատրոնի կայացման գործում, այստեղ նույնպես ունենք ճիշտ պնդում։ Այո, բարդ նախադասության բաղադրիչ նախադասությունները չեն կարող տրոհվել բութով, դուք ինքներդ ասեք։ Այո, սխալ պնդում են, գիտենք, որ դեպքում դրանք կարող են տրոհվել բութով։ Բարդ ստորադասական նախադասության ստորադաս նախադասությունը գերադասի համեմատ կարող է լինել նախադաս, միջադաս կամ հետադաս, այո, դրա օրինակները մենք նույնպես ունենք, ճիշտ պնդում է։ Ճիշտ պնդում, ուրեմն պնդումների փնջից հետո այսօր մենք սրանով կընդհատենք, սիրելի աշակերտներ, տեսանյութը շատ երկար չլինելու համար ընդհատում ենք այստեղ, բայց ամրապնդումը կշարունակենք հաջորդիվ, հետևեք, ուշադիր լսեք բացատրությունները, մեկնաբանություններում նշեք ձեր հարցերը, որոնց անպայման կանդրադառնամ հետագա տեսանյութերում։ Հիշեք, սիրելիներս, որ կրթության ամբողջ նպատակը հայելիները պատուհաններ դարձնելն է։ Կրթվեք և աշխարհին նայեք ձեր սեփական պատուհաններից։